Մինչև 300 միլիոն դոլար ներդրումային առաջարկ Հայաստանում նոր ազգային մարզադաշտ կառուցելու համար։ Սա երաշ չէ, ոչ էլ կատակ, առաջարկողն էլ միջազգային հեղինակություն ունեցող կազմակերպություն է։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարար Գևորգ Լորեցյանի խոսքով, գումարի վերջնական չափը կախված կլինի մի շարք հանգամանքներից, մասնավորապես թե իր մեջ ինչ կներառի մարզադաշտի նախագիծը։ Փոխնախարարն ազատությանը հայտնեց տարբեր ձևաչափերի շուրջ քննարկումներ են ունեցել, արդյունքում գտել են ամենաընդունելի տարբերակը։ Մարզադաշտը ինքը կլինի ոչ միայն ֆուտբոլի համար նախատեսված, այլ իր մեջ կունենա ադմինիստրատիվ զոնաներ, կունենա առևտրային գոտիներ, կունենա այլ հարակից անհրաժեշտ ենթակառուցվածքներ, ու այս պրոյեկտը ամբողջությամբ այդքան կարժենա, այսինքն զուտ մարզադաշտային մասը ինքը ավելի փոքր արժեք կունենա։ 300 միլիոնը առաջարկվող նախագծի սահմանաչափն է։ Հասկանալու համար, թե դա որքան մեծ գումար է մարզադաշտի համար, անդրադառնանք վերջին տարիներին Եվրոպայում կառուցված և դեռ կառուցվող մարզադաշտերին։ 2011-ին իտալական Թուրինում բացված Յուվենտուսի UEFA-ի 4-րդ կարգի Allianz Stadium-ի արժեքը կազմել է շուրջ 155 միլիոն եվրո, իսպանական Վալենսիայի կառուցման փուլում գտնվող Նումեստայայի արժեքը 250-ից 300 միլիոն եվրո է։ Ռոմի Ռոմայի Stadio della Roman, որի բացումը նախատեսված է հաջորդ տարի, 2014-ին գնահատվել է 300 միլիոն եվրո, դե իսկ անգլիական Թոթենհեմի նոր տնային մարզադաշտն արժեցել է ոչ ավել, ոչ պակաս 1 միլիարդ եվրո։ Հայաստանում նույնպես նախատեսվում է կառուցել UEFA-ի ամենաբարձր 4-րդ կարգի մարզադաշտ, որը կհամապատասխանի ֆուտբոլային գերատեսչության սահմանած բոլոր նորմատիվներին։ Անվտանգության տեսանկյունից հաշմանդամություն ունեցող անձանց համար հարմարեցված լինելու մասով, նստատեղերի քանակով, հարակից ենթակառուցվածքների մասով, ինքը շատ խորը փաստաթուղթ է, որը հստակ դետալ ներկայացնում է, թե ինչ պետք է ունենա տվյալ մարզադաշտը 4-րդ կատեգորիայի տակ անցնելու համար։ Ազգային նոր մարզադաշտ կառուցելու անհրաժեշտությունը պայմանավորված է մի քանի հանգամանքներով։ Հրազդանը, որն այժմ մասնավոր սեփականություն է և գտնվում է մեղմ ասած անմխիթար վիճակում, չի համապատասխանում UEFA-ի անվտանգության չափանիշներին։ Եվրոպական ֆուտբոլային գերատեսչությունը հաճախ թարմացնում և փոփոխում է պահանջները։ Այդ իսկ պատճառով հավանական է, որ կգա ժամանակ, երբ արդեն Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտը չափորոշիչների առումով խնդիրներ կունենա։ Փոխնախարար Լորեցյանը հավելում է. Պետք չէ սպասել դրան, որքան շուտ նոր մարզադաշտ ունենանք, այնքան լավ։ Պաշտոնյան ներդրումային առաջարկ ներկայացրած միջազգային կազմակերպության անունն առայժմ չի ցանկանում հրապարակել, քանի դեռ Հայաստանի իշխանությունները առաջարկին պաշտոնական արձագանք և գնահատական չեն տվել։ Այս նախագիծը դեռևս քննարկման փուլում է, այսինքն ներդրումը կհաստատվի միայն այն ժամանակ, երբ որ համապատասխան պետական գերատեսչությունները կտան իրենց փորձագիտական եզրակացությունը։ Իհարկե, շատ ոգևորիչ է, ինքը կարող է, չգիտեմ, մեզ թվալ, թե որ լավ նախագիծը միանգամից եկեք հաստատենք ու անցնենք առաջ, ստադիոն սկսենք կառուցել, բայց պետք է նախ հասկանանք առաջարկի տեխնիկական կողմերը, հնարավոր ռիսկերը, գնահատենք այդ ամեն ինչը, ու պետության շահի տեսանկյունից պետք է դիտարկել։ Ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արթուր Վանացյանը անցած ամիս հայտարարել էր, որ նոր մարզադաշտը կկառուցվի Երևանից դուրս, սակայն ըստ փոխնախարարի դա առայժմ արդյունավետ չէ, այս առաջարկով մարզադաշտը մայրաքաղաքում է նախատեսված։ Նախ ներդրողի համար իր տեսանկյունից արդյունավետ չի լինի Երևանից դուրս ունենալ այդ մարզադաշտը, իսկ երկրորդ և ավելի կարևոր կետն այն է, որ եվրոպական ու համաշխարհային ամենաբարձր մակարդակի խաղեր ընդունելու համար անհրաժեշտ է լինելու հարակից ենթակառուցվածքներ, այսինքն հյուրանոցներ, ռեստորաններ։ Ազատության հետ զրույցներում երևանցիները նույնպես նոր մարզադաշտ ունենալու անհրաժեշտություն են տեսնում։ Անհրաժեշտ է, որպես Հայաստանում ֆուտբոլը զարգանա։ Ստադիոն պետք է, հանրապետականը շատ փոքր է։ Պետք է բերի սպորտի զարգացման, էլի։ Այդ մեծ նշանակություն ունի Հայաստանի զարգացման համար։ Փոխնախարարը նախագծի իրականացման հնարավորությունը մեծ է գնահատում, հավելելով, որ այժմ քաղաքապետարանի հետ քննարկում են մարզադաշտի հնարավոր տարածքը։